Ինչ անել, եթե հայտարարագրումից հետո կազմակերպության իրական շահառուները փոխվել են կամ ցանկում նոր մարդ է ավելացել։ Իրական շահառուների ցանկում փոփոխություններ տեղի ունենալու, ինչպես նաև նոր անձի ավելացման դեպքում, կազմակերպությունը այդ մասին իմանալուց հետո անմիջապես, բայց ոչ ուշ քան 40 օրվա ընթացքում, պարտավոր է նոր հայտարարագիր ներկայացնել իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալություն։ Իրական շահառուների տվյալների փոփոխության հիմքով ներկայացվող հայտարարագրի համար սահմանված է պետական տուրք 10,000 դրամ։ Նախկինում հայտարարագիր ներկայացրածները մինչև յուրաքանչյուր տարվա փետրվարի 20-ը պետք է հաստատեն իրական շահառուների տվյալները նախորդ տարվա դեկտեմբերի 31-ի դրությամբ։ Իրական շահառուների վերաբերյալ առաջին հայտարարագիրը պետք է ներկայացնել գրանցման պահից 40 օրվա ընթացքում, որի համար պետական տուրք չի գանձվում։ Զգուշացում. Նշված ժամկետում հայտարարագրերը չներկայացնելու կամ կեղծ տեղեկություններ ներկայացնելու համար օրենքով սահմանված է վարչական և կամ քրեական պատասխանատվություն։